Սոչիում սպասվող բանակցություններից առաջ իմ հարցը հետևյալն է. Հայաստանը ինչ օրակարգով է գնում այդ բանակցություններին և արդյոք ադրբեջանական զորքի դուրս բերումը դա հայկական կողմի նախապայմանն է։ Շնորհակալություն։ Երեք, ինչպես գիտեք, վարչապետը հաստատեց, որ մասնակցելու է Սոչիի հանդիպանի, իհարկե ադրբեջանական կողմից առնվազն ինձ մինչև այս պահ հայտնի չէ, համաձայնություն կա թե չկա, բայց գիտեք, որ մեկ տարի է անցել Եռակողմ այս ֆորմատով հանդիպումից հետո և կարծում եմ ժամացույցները ուղղելու անհրաժեշտություն կա և հայկական կողմի օրակարգը այն հարցերի պարզաբանումն է, որոնք մինչև այս պահը վերջին մեկ տարվա ընթացքում տեղի է ունեցել իրադարձությունները, մասնավորապես նաև ադրբեջանական վերջին ագրեսիան և դրա հետևանքների շուրջ խոսակցությունը և նաև նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի և նախորդ տարվա նոյեմբերի հայտարարությունների կատարման ընթացքի վերլուծությունն է ըստ էության լինելու հայկական կողմի ակնկալիքը հանդիպումից, իսկ ադրբեջանական կողմի ադրբեջանի զորքերի դուրս բերումը Հայաստանից դա Հայաստանի Հանրապետության օրակարգն է ցանկացած հարթակում և դա մեզ համար կարմիրկից և պահանջ է։ Ես ասեմ, որ զորքերի դուրս բերումը դա ոչ թե պահանջ է, դա անհրաժեշտություն է և անկախ նրանից բանակցությունները ինչ ընթացք ստանան, ինչ որ պատկանում է Հայաստանի Հանրապետությանը, դա քննարկման նյութ չի։ Մեր ինքնիշխան տարածքում որևէ օտար զինվորի ներկայությունը երբևիցե չի հանդուրժվելու և նրանք պետք է խաղաղ պայմաններում դուրս գան մեր տարածքից։ Մնացած բոլոր դեպքերում դա պահպանելու է կոնֆլիկտի լարվածությունը մեր սահմանների վրա, իսկ ոչ մեկին դա լավ տեղ չի հասցնելու։ Ես մի կարճ պարզաբանում եմ նախապայման եզրույթի հետ, որ նկատվում հաճախակի օգտագործվում, տեսեք, առհասարակ որևէ մի բանակցություններում, մանավանդ այս իրավիճակում, երբ գերլարված իրավիճակ է, ցանկացած նախապայման կարող ենք մենք ուղիղ համարել, որ գործընթացների սառեցում և կանգնեցում է նաև նշանակելու, ինչը խիստ վտանգավոր է առհասարակ ոչ միայն հայ-ադրբեջանական այս լարվածության կոնտեքստում, այլ տարածաշրջանի համար։ Դրա համար մեր պատկերացումները հետևյալն են, մենք բոլոր հնարավոր հարթակներում, ինչպես գործընկերներս նշեցին, ներկայացնում ենք այս պահանջը, պահանջը ներկայացնում են նաև մեր միջազգային գործընկերները շատ կոնկրետ և հասցեական, և մենք հույս ունենք, որ ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարությունը վերջի վերջո զորքերը հետ կքաշի ելման դիրքեր։ Եվ բանակցությունների այս գործընթացում այս պահանջները զուգահեռ են միմյանց հետ ընթանում, և մենք հույս ունենք, որ երբ որ գա մի պահ, երբ որ հնարավոր կլինի օրինակ արդեն որևէ տեքստի շուրջ խոսել խաղաղության պայմանագրի վերաբերյալ և որևէ գործնական արդեն քայլի անցնել, այդ պահի դրությամբ ադրբեջանական զինված ուժերը դուրս կգան հայկական սուվերեն տարածքից և կդադարեցնեն հայկական հողերի օկուպացիան։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Խնդրեմ ներկայացեք։